Annemiek daar zeer op zo'n hè. Mij wist dat Annemie wil naar een cel, want mij daar wie heet dat? De agronom in Terhard, dat ze bij de eerste inschatting kon hem naar Chosselu kan Chosselu maken. Uz met de Chossi, uz met de Chossi, daar eigenlijk is wat voor kietje dat. Inzicht toch wel kan Ik heb het niet gezien. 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 Ik heb het niet in de verhaal van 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 de Ik heb het niet gedaan, maar ik heb het niet gedaan. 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 Ik heb het Ik heb het niet gedaan, maar ik heb het niet gedaan. Ik heb het niet gedaan, maar ik heb het niet gedaan. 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 Ik heb het niet Als du men iets kan kiezen, je kunt kijken op opkomende uren kapot te slaan. Daar hij staat niet zo'n tevreden zonne, je apocriminale zonne. Alleen als je kan aanpakken die matig, je kan aanpakken die hambaarumneer, je kan kiezen wat er zonneer. Sa goed zeer, սոցիալական վիճակի վրա, բայց սա միանշանակ կարևոր եւ անհրաժեշտ, բայց ոչ միակ նախապայմաններից մեկն է, որը պետք է ի վերջո բերի սոցիալական վիճակի բարելավման եւ տնտեսական աճի։ Պարոն Ռուբինյան, երեք վարչապետը համարձանում ուսանողների հանդիպմանը ուղիղ ասաց, որ Արաբաղյան հիմնահարցի լուծումը կախված է ժողովրդից, այսինքն ժողովուրդը ինքը պետք է դրան լուծումը տա։ Դուք դա ո՞նց եք պատկերացնում, դա ինչ է նշանակում, հանրաքվ է լուծելու համար, թե ինչպես, ինչ ես համաձայն եմ վարչապետի հետ, իրոք չկա մեկ մարդ, չկա երկու մարդ, չկա 100 մարդ, որոնք կարող են նստել եւ որոշել, թե ինչպես պետք է դասավորվի ժողովրդների ճակատագիր, դա տրավմանական չէ։ Ի վերջո հակամարտությունը պետք է որոշվի ժողովրդների կողմից, այսինքն Հայաստանում, Արցախում, Ադրբեջանում ժողովրդների մեջ պետք է կոնսենսուս լինի, որ մենք բոլորս լուծումը պատկերացնենք այս կերպ կամ այն կերպ, կապ առնվազն առանձին վերցրած այս ժողովուրդները պետք է իրենց համար հասկանան, թե ի վերջո ինչպիսի լուծում են նրանք ուզում։ Եվ սա սրա համար կան բազմաթիվ մեխանիզմներ, հանրակրեն դրանցից մեկն է, բայց անպայման չէ, որ դա տեղի ունենա, բայց միանշանակ է, որ պետք է հանրային քննարկում, հանրային դիսկուրս, որովհետև տարիներ շարունակ Արցախի շուրջ դիսկուրսը ծավալվել է մի ծիրի շուրջ, արդյոք Ղարաբաղը ծախում են, թե չեն ծախում, արդյոք սրանք ոչ մի թիզական են կամ ողտվող են եւ այլն, այսինքն այս սահմանափակ դիսկուրսն է եղել, միջդեռ հակամարտությունը շատ ավելի համապարփակ է եւ շատ ավելի խորը գաղափարներ եւ մտքեր կան եւ դրանք են առաջին հերթին պետք քննարկել, բայց ես նաեւ ուզում եմ շեշտել, որ սա ամենևին պատասխանատվությունից խուսափել չէ վարչապետի կողմից, սա դրա համար քննադատության արժանացում է, այո, եւ
շնորհակալություն արժանացավ այն մարդկանց կողմից, որոնց մասին ես չեմ ուզում խոսել, բայց սա ամենևին պատասխանատվությունից հրաժարում չէ, որովհետև վարչապետը շատ տրամաբանական բան է ասում, ասում է, ես ինքս չունեմ իրավասություն որոշել մի ամբողջ ժողովրդի ճակատագիր, իհարկե ինքը ունի քաղաքական պատասխանատվություն առաջարկել դիրքորոշումներ, բայց ի վերջո վերջնական մտայնությունը եւ որոշումը պետք է լինի ժողովրդին։ Պարոն Ռուբինյան, այդ դեպքում ի՞նչն է հիմա ինքը բանակցություն, եթե կարել է դա բանակցություն հիմա կոչել կամ երկխոսություն, չգիտեմ, ի՞նչն է քննարկում հիմա։ Վարչապետը բազմիցս ասել է։ Կներեք մի հատ հավելեմ, ինչ որ փուլի, այսինքն հնարավոր է, որ փորձ արվի այդ ժողովրդի կարծիքը կամ ժողովրդի ցանկությունը ինչ որ ձև իմի բերել ու դա դարձնել արդեն եւս օրակարգի հարց։ Նախ ինչ են բանակցում, վարչապետը բազմիցս հայտարել է ինչ են բանակցում, ըստ էության։ Ես նկատն եմ ինքն է այժմ ըստ էության իշխանությունը, ինչ, բայց նաև բազմիցս հայտարվել է, որ այս պահին չի քննարկվում, չի բանակցվում որևիցե սցենար, այս պահին խոսվում է համապատասխան մթնոլորտի ստեղծման եւ բանակցման մասին, այսինքն խաղ մթնոլորտի առանց որի անհնարեն բովանդակային բանակցությունները, խոսում է Արցախի բանակցային սեղանի շուրջ վերադարձի մասին, առանց որի անհնարեն բովանդակային բանակցությունները, խոսվում է նախկինում բանակցային սեղանի դրված սկզբունքների եւ տարերի մեկնաբանման հստակեցման մասին, առանց որի անհնարեն բանակցությունները, այսինքն բովանդակային փուլում բանակցությունները հիմա չեն գտնում։ Վերադառնալով ձեր երկրորդ հարցին, ինչ որ կետ գալու է, որ մենք ի վերջո որպես հասարակություն պետք է ինքներս մեզ հետ խոսենք, հասկանանք մենք ինչ ենք ուզում։ Այսինքն բովանդակային փուլի եթե արդեն բանը հասնի, այդ ժամանակ արդեն պետքա ժողովրդի հետ սկսվեն ինչ որ քննարկումներ։ Իհարկե, իհարկե, իսկ դուք ինչպես եք պատկերացնում, որ վարչապետը պետք է միայնակ նստի եւ որոշի։ Ես ինքս դեմ կլինեմ, եթե վարչապետը երբևիցե ցանկանա միայնակ որոշել, թե ինչպես պիտի լինի, կամ եթե մեր թիմը միայնակ որ ցանկանա որոշել, թե ինչպես պիտի լինի, կամ եթե այժմ բոլոր խմբակցությունները երեքով որոշեն, թե ինչպես պետք է լինի, սա մի համաժողովրդական դիսկուրս պիտի լինի, եթե մենք հասնենք այդ օրվան։ Պարոն Ռուբինյան, եթե Ադրբեջանը չի համաձայնվում, որ Ղարաբաղը նստի նորոգման պետությունների սեղանի շուրջ, դուք էս իրավիճակում ինչ ուզում եք տեսնում, հա՞, քանի որ ընդդիմություն կա իրենց կողմից այդ հարցի հետ կապված, զվաճապի փոփոխությունը նրանք դարձրավին կտես, միսկի խումբներ կարծես այսպես չեզոք դիրք այդ հարցում, պարոն Ռուբինյան, ինչպես եք տեսնում։ Ես այդ իրավիճակում լուծում չեմ տեսնում, ես չեմ տեսնում հակամարտության լուծում այդ իրավիճակում, եւ հենց սա է մեր ասացի մեխը, որ եթե մենք եւ Արցախը եւ Ադրբեջանը եւ միջազգային համայնությունը իրապես ուզում է լուծել այս հակամարտությունը, ապա անհրաժեշտ է որպեսզի Արցախը վերադառնա բանակցային սեղանի շուրջ, եթե չվերադառնա լուծման հավանականությունը գրեթե զրոյանում է։